տարածքները, որտեղ որ օկուպացրել է Ադրբեջանը, այդտեղ ամրաշինական աշխատանքներ ա կատարվում, չգիտեմ, բետոնապատում են, եսիմ ինչեր են անում, շատ շատ լուրջ աշխատանք է դա։ Այսինքն, եթե տրամաբանությամբ նայենք, ուրեմն Ադրբեջանը ինչ է, այդ ամեն ինչը անում է, որ մեզ հանձնի, չի, բան չկա, չէ, լոգիկա չկա, չէ, չէ, գործ անում դե։ Մենք տենց ենք արել, կարող իրենք էլ են տենց։ Ինտենսիվ գործ է անում Ադրբեջանը այնտեղ եւ թող չմանիպուլացնեն, հիմարի տեղ չդնեն, այդ տարածքները Ադրբեջանը մեզ հանձնելու մտադրություն չունի։ Այո։ Իսկ դա ամենախնդրահարույց հատվածն է մեր համար։ Ինչի ըտեղից չեն սկսում կամ ինչի այդտեղ չեն շարունակում, ինչի է դա Տավուշը, ինչի են սկսել Տավուշից։ Ամենա մեր համար պրոբլեմատիկը այդ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներն է, որտեղ Ադրբեջանը անում է ամրաշինական աշխատանքներ, դիրքավորվում է, տեղավորվում է եւ դուրս գալու նպատակ այդտեղից չունի։